ձեզ մեղադրում են լուծարման մեջ հանրապետությունը, բայց այսօր առաջին ամբիոնից թիվ 1 խոսափողը Փաշինյանը պարբերաբար հայտարարում է Լեռնային Ղարաբաղի էջը փակելու մասին, բոլոր հայտարարություններում նշում է, անգամ հակամարտության մասին փաստող ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափն է, դեմ չէ, որ դա էլ այսպես փակվի եւ անցնի պատմության գիրկը։ Այս համատեքստում նախ ձեր գնահատականը հնչող հայտարարությունների վերաբերյալ Արցախի էջը փակելու եւ հետագայի վերաբերյալ, ինչպես եք տեսնում այս դեպքում հայկական Արցախի էջը վերաբացելու հարցը, ինչ աշխատանքներ պիտի տարվի։ Արցախի էջը չի կարելի համարել փակված, մինչեւ Արցախի ժողովուրդը բռնի տեղահանված է եւ չկա իրենց հայրենիք վերադառնալու արժանապատիվ հնարավորություն։ Այդ առաջին։ Ձեզ հարցրել է, որ այդ հայտարարություններն արել եք Արցախի։ Ոչ, մենք կապ չունենք Նիկոլ Փաշինյանի հետ։ Ինչ վերաբերում է Մինսկի խմբի լուծարմանը, մենք իհարկե դրան դեմ ենք, որովհետեւ դա միակ միջազգային հարթակն է, որը ստեղծվել է հենց հակամարտությունը լուծելու համար։ Այդ որոշումները Արցախի էջը փակելու, Մինսկի խումբը լուծարելու, դա հայտարարում է Հայաստանի իշխանությունները եւ ես ակնկալում եմ նաեւ Հայաստանի քաղաքացիների արձագանքը։ Իսկ դուք հետաքրքրվել եք ինչու հայտարարությունը, երբ Արցախի ժողովրդի համար լավ պիտի լինի, Ադրբեջանի ժողովրդի եւ Հայաստանի ժողովրդի, այնտեղից սղեցին արցախցիների հարցը։ Հետաքրքրվել եք օրինակ հայկական իշխանական շրջանակներից, եթե ոչ Փաշինյանից։ Ինչու ձեզ համար այդպես էլ լավ չեղավ։ Չէ, այդ հարցերը ես խնդրում եմ ուղղեք իրենց։ Պարոն Ղահրամանյան, դուք ասում եք, որ Արցախի էջը փակված չէ, բայց Նիկոլ Փաշինյանը ուղիղ տեքստով նաև արտահայտվել եւ ասել է, որ Հայաստանում երկրորդ կառավարություն չի կարող լինել, վտարանդի կառավարություն չի կարող լինել։ Այս համաձայն ենք։ Չկա Հայաստանի Հանրապետությունում երկրորդ կառավարություն, կա մեկ Հայաստանի Հանրապետության կառավարություն։ Մենք երբևիցե մեզ չենք համարում, որ մենք Հայաստանի կառավարություն ենք։ Մենք այլ երկրի կառավարություն ենք։ Քանի որ ասում եք Արցախի Հանրապետությունը լուծարված տեսնում եք, ես այդ կոնտեքստում եմ հարցնում։ Այդ դեպքում, եթե իրենք համաձայն չեն եւ ձեր հետ որևէ քննարկման իրենք չեն գնում, ինչպես եք պատկերացնում այդ աշխատանքը։ Մեր ճանապարհը ունենալ հայկական Արցախ, այդ ճանապարհը գնում է ուժեղ Հայաստանի, անկախ Հայաստանի եւ այդ իրական Հայաստանի գաղափարը, դա ես թողնում եմ Հայաստանի քաղաքացիների մեկնաբանմանը, մեր համար ուժեղ Հայաստանի միջոցով է։ Պարոն Շահրամանյան, արցախցիների վերադարձի հարցը։ Արտաքին բանակցությունների մասնակցելու ունեք ինչ-որ մի պահանջ կամ ինչ-որ մի առաջարկություն։ Դուք տեղյակ եք, որ վերջերս վերադարձի հետ է կապված էլի հարցը։ Ստեղծված է Ազգային ժողովի կողմից համապատասխան հանձնախումբ, որը ղեկավարում է Վարդան Օսկանյանը, եւ բավականին լավ աշխատանք են իրականացնում, այդ թվում միջազգային հանրության ներկայացուցիչների հետ։ Դուք տեղյակ եք, վերջերս Շվեյցարիայի խորհրդարանը ընդունել է բանաձև, որով նախատեսվում է խաղաղության կոնֆերանս իրականացնել Արցախի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջեւ։ Պարոն Շահրամանյան, մի բան էլ ամեն դեպքում ունեն լուրջ սոցիալական խնդիրներ, դուք էլ գիտեք, որ սոցիալական սուր խնդիրներից պարզապես չգիտեն ուղղակի որ մեկի դուռը թակեն, անընդհատ լրագրողներին խնդրում են մարաթոններ, հաշվեհամարներ են տալիս, բայց դա հարցի համակարգային լուծում չէ։ Ձեզ էլ այս իշխանությունները պարզապես փորձում են անտեսել, արհամարհում են, չեն ընդունում, այնտեղ մեկ իշխանական պատգամավորներից ասում էր Շահրամանյան թող ինքնասպան լիներ, չստորագրեր Արցախի էջը չփակի։ Հիմա ո՞նց եք դուք այս միջավայրում պատկերացնում արցախցիների շարքային, արցախցիների սոցիալական խնդիրները։ Առաջին այդ նույն հայտարարությունը անողը անձամբ ինձանից ներողություն է խնդրել, երբ իմացել է ճշմարտությունը։ Երկրորդը, այո, եւ ներողություններ է խնդրել։ Այո։ Նկար եք ցույց տայք, էլի մենք կտեսնենք։ Ես չեմ ուզում դիսկուսի վերածենք, ուզում եմ ձեր հարցին պատասխանել։ Սոցիալական հարցի հետ կապված, այո, արցախցիները կանգնած են լուրջ սոցիալական հարցերի եւ բախվում են դրան։ Որ ասել Հայաստանի կառավարությունը ոչինչ չի ասում, դա սխալ կլինի, որովհետեւ լուրջ ֆինանսական միջոցներ են ուղղվում այդ ուղղությամբ, բայց դա բավարար չէ, որպեսզի արցախցիները արժանապատիվ կարողանան ինտեգրվել եւ շարունակել ապրել Հայաստանի Հանրապետությունում։ Ես նաեւ գիտեմ, այդ հարցն էլ կառաջանա ձեր մոտ։ Արցախցիները իրենց համարում են Հայաստանի քաղաքացի, որովհետեւ իրենք ունեն համապատասխան անձնագրեր եւ ոչինչով չեն տարբերում Հայաստանի քաղաքացիներից։ Պարոն Շահրամանյան, Ներեք, սրա հետ կապված անգամ հանրայինի եթերում Գեղամ Ստեփանյանի հետ հարցազրույցի ընթացքում ասում են հələ մի հատ դառեք Հայաստանի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ նոր Հայաստանի կառավարությունից ինչ որ բան պահանջեք, ընդունում Ես իմ վրա օրինակ, ներողություն, ես ուզում եմ ուշադիր, ես իմ վրա օրինակը կբերեմ, ես հանդիսանում եմ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության թոշակառու։ Ես ունեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն տրամադրվող ID քարտ։ Ես ունեցել եմ դիվանագիտական անձնագիր։ Հիմա ասեք, ես ոնց կարող է լինեմ ոչ Հայաստանի քաղաքացի։ Պարոն Շահրամանյան, վերադառնալով ներդրումային ֆոնդին, դուք չասացիք սկզբում իմ հարցին ի պատասխան, որքան գումար կա այդ ֆոնդում, ինչպես է սառեցվել, եւ եթե երբ որ դուք առաջարկում եք գնալ ժամը 10-ին հավաքվել, նախ հավաքվել ձեզ մոտ, հետո գնաք ինչ-որ խմբով դատախազություն եւ դիմել եք, որ դատախազը ձեզ ընդունի, թե ոնց եք պատկերացնում։ Նայեք, ես նշել եմ, որ բազմաթիվ անգամ հանդիպել եմ նախաձեռնող խմբի հետ։ Նախ ինչքան գումար կա, ասեք։ Տեղյակ եք դրանից։ Ներդրումային հիմնադրամի գումարները այս պահին սառեցված են, հստակ թիվ չեմ կարող ասեմ, բայց նաև կա Հայաստան ընդհանուր բյուջետային մնացորդները եղել են մոտ 1.4 միլիարդի կարգի։ Իսկ հիմա։ Հիմա այսպես կոչված թալանից հետո էլի։ Չէ, չէ, դա ես ասում եմ բանը։ Հայաստան տեղափոխվելուց հետո 1.4 միլիարդ դրամի 1.4 միլիարդ բյուջետային մնացորդներ ունենք, որոնք Հայաստանի կառավարության որոշման համաձայն իրենց հետ համաձայնեցնելով ծախսվում են միայն ու միայն սոցիալական աջակցություններ։ Դրամ թե դոլար, դրամ։ Չէ, դրամի մասին է խոսքը։ Եվ մի բան էլ գործընկերներս հիշեցրին, որ մամուլում տեղեկություն կար, որ եթե նոր նախագահի ժամկետը լրանում է, Սամվել Բաբայանն է հավաքվում։ Ինձ հետաքրքիր է առհասարակ հանձնված պետության այդ նախագահի պաշտոնը ինչքանով է կարևոր, էլի, եւ եթե գա ժամկետը, այդ ընտրությունները դուք ոնց եք կազմակերպելու, ինչ եք անելու, առաջադրվել եք թե ոչ։ Ինձ թվում է առաջիկայում բոլոր ձեր հարցերին պատասխանը ստանալու եք հրապարակային։ Պարոն նախագահ։ Հրապարակային։ Պարոն նախագահ, օրերս տեղի է ունեցել նիստ խորհրդարանում, օրենսդրական փոփոխություններ են կատարվել, որպեսզի Արցախի նախագահի ինստիտուտը մշտապես հնարավորություն ունենա գործելու մինչև համապետական ընտրություններ իրականացնելը։ Կասեք, կմեկնաբանեք, ինչու ենք այդքան կարևորում Արցախի նախագահի, Արցախի կառավարության ինստիտուտների պահպանումը։ Նայեք, դա պետական ինստիտուտներ է, որը պետք է պահպանվի, որպեսզի հետագայում մենք հնարավորություն ունենանք ունենալ լեգիտիմ ներկայացուցիչներ, հետագա բանակցությունների, քննարկումների, շփումների համար։ Շնորհակալություն։ Տենց էլ չհասկացանք, պարոն Շահրամանյան, դատախազին եք ուզում, որ հանդիպեք։ Հա, ձեր հարցին չպատասխանեցի։ Ուրեմն ես որ հրավիրել եմ ժամը 10-ին նախաձեռնող խմբին, ես կփորձեմ մեր խողովակներով ձեռք բերել պայմանավորություն դատախազի, քննչական կոմիտեի նախագահի, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի եւ կխնդրեմ ընդունել նախաձեռնող խմբին, իրենք հնարավորություն կունենալ հղել իրենց հարցերը, ուղղել հարցերը եւ ստանալ սպառիչ պատասխաններ եւ հրապարակել մեր ժողովրդին։ Մենք թաքցնելու ոչինչ չունենք։ Ես կողմ եմ, որպեսզի այդ կոռուպցիոն բնույթի հանցագործությունները բացահայտվեն, մեղավորները պատժվեն, վերջապես ժողովուրդը իմանա ովքեր են մեղավորները եւ դա չպրոյեկցվի բոլորի վրա։ Դա մեր համար էլ է շատ դժվար, որովհետեւ այսօր դուք ինչպես նշում եք, նախագահին են փորձում թիրախավորել, մեղադրել, այն պարագայում, այն Սամվել Բաբայանի կողմից ուղղորդում տեսնում եք դուք։ Ոչ, ես երեկ Սամվել Բաբայանի հետ քննարկել եմ, ինքը կտրուկ մերժել է իր հնարավոր ինչ որ առնչությունը այս բողոքի ակցիային եւ տարածել է համապատասխան հայտարարություն։ Ինձ թվում է մնացած հարցերը Պարոն Շահրամանյան, ատելություն են քարոզում արցախցիների հանդեպ, ինչու դուք որպես Արցախի նախագահ կոշտ եւ կոպիտ պատասխան չեք տալիս։ Ես այդ հարցին պատասխանեցի, որ մենք դատապարտում ենք եւ ովքեր այդ նման հայտարարություն անում են, դրանք պարակտում են մեր հասարակությունը եւ ներազգային թշնամանք են սերմանում։ Պատասխան չեք տալիս, որպեսզի նրանք հասկանան, որ ի վերջո Դատապարտելուց բացի էլ ինչ պատասխան։ Պարոն, իսկ հնարավոր է ոչ թե ձեր անձի դեմ ուղղված լինեն այսպիսի ակցիաներ, այլ նախագահի ինստիտուտի, Արցախի Հանրապետության նախագահի ինստիտուտի, որ վերջնականապես ինչպես տարածվում է, փակեն այդ։ Ամեն ինչ հնարավոր է, ինձ թվում է դուք այդ հնարավորությունը ունեք նաև ձեր հարցերը ուղղել կազմակերպիչներին։ Շնորհակալ եմ։